Ne kajsor, mer sireli, şat sireli Hike Demircan-ı Tangaranu, piti nerkasnenk mer mangavan veteraneri yerçahısı. Խնդրում եմ ուշադրի դեսել եւ որևից է ինչ որ հարց ունենաք հետո ոչ մի ձայն ոչ մի բան շնորհակալություն հարգելիներս այսօր մենք մեծագույն հպարտությամբ եւ անդամարությամբ ընդունեցինք այս հրավերը շնորհելու այստեղ մեր երկչախումբը ուսուցիչների ակումբի երկչախումբն է մեզ շատ խիստ չդատեք որովհետև նախ նոր ենք երկրորդը մեր երկիջ երկչույններից գրեթե նոտա ճանաչ մարդ ունենք, երևի մեկ երկու հոգի, իրենք իրենց միավորել են սերը, դեպի երաժշտությունը, դեպի արվեստը, մի խոսքով, իրենք նվիրաններ են, արվեստի նվիրանի առաջին համարում, ինչ տերունական աղոթք ունենք, երաժշտությունը հակար երկմանանի կատարում է Oh!
խմբի շնորհալի երաժիշտներից մեկը։ Արտավազդ Փարսանյանը, նվագում է Մարիամը, նվագախցի Մարիամը Ազատելյանը, կատարում է Արմինե Եղիազարյանը։ Thank you.
Մեր գեղեցիկ
կանչելի անչալի։ Գիտեք, մարդ այն պես է ստեղծված, որ նա չի կարող ապրել միայն ներկայով, եթե նույնիսկ այնք ներկան հայտում լինի։ Հատկապես ես մարդը երկար ստեղծագործական աշխատանքի ճանապարհ է անցել։ Հիշողությունը նրան կամ տավուր տանում է դեպի անցյալը։ Եվ ընդհանրապես մի խելոք մարդ ասել է, հասարակությունը, որը մորանում է անցյալը, նմանվում է ամենայն գտնվող մարդու։ Իսկ այնպիսի մարդը չունի ոչ միայն անցյալ, այլև ներկայում ապագայում։ Մենք բոլորս այդպիսին չենք։ Մենք մեր մեջ սրբության պես մեր հոգիների խոսքերում պահել ենք այդ անցյալը։ Պահել ենք և աշխատել ենք ամեն կերպ հաղորդել մեր երիտասարդներին։ Գիտեք, հիմա շատ բակա լսելու, տեսնելու, բայց անկեղծ ասած ես հոգնել եմ այդ հոգսայից, այդ ճղճղոցներից, և համարում եմ, որ այսօր մենք ընկանք ոչ միայն մեր լավ հրաշքանցյալը, այլ մի գեղեցիկ էմոցիոնալ զգացմունքներով, ներդաշնակ հնչյուններով լի մի գեղեցկության մի հրաշատերը պետուար։ Ինչպես էիք դուք կատարում Կոմիտաս, Սայատնովա, ձեր վալսերը, գիտեք ինչ, ուղղակի ապշեցուցիչ էր, առավել ես որ ասում եմ նոր եմ ստեղ, նոր ստեղ ձեր ստեղ։ Ես չեմ մանում, որ կարով եք Հայքով մի բան էլ ասեցին, որ նպատճանաչ չէ, դա պայտադիր չէ, երբ հոգին հառուս է, հոգին երկում է, նա չի ճանաչում, չի մտածում նոտագրիվի, թե ոչ, ծար է սրոպիչնել նոտագրություն չգիտել, բայց բոլորով պես կպել են գիտել, որ բյանալի ամենաբարձր որակի մելովաններ։ Սպատպեմ ձեզ, որ դեր ուսանավական տարիներին ես գրում էր պրակտիկայի Կրամատորսկ կուպայում նստած էր մի երաշտագետ ռուսկին, որը նոտաներ էր թերթում, և հանկարծ Կարենը տեսնում է Չայկովսկու դեց երոտ սիմֆոնիա, իրա սիրած սիմֆոնիաներից մեկ, այն ժամանակ Սիրահարի, այն ամբողջ կյանքում եղել է Սիրահար Չայկովսկի և Բեթհովեն։ Մնացածներին էլ է ճանաչել, բայց որպես հատկապես վեցիորդ սիմֆոնիա։ Մի քիչ շեպեմ, այդ վեցիորդ սիմֆոնիան նա բերեց վերջին իր այցից Մոսկվա, չնայած տանը երկու տարբերակ ուներ, ես զարմացա ինչու ես բերել սա, արդեն երկու հատում ես, ասեց կեզ ինչ բերել է, շեղեց ուշադրությունս, բայց պարզվեց, որ նա զգալով, թե ինչ է կատարվելու, զգալով ներքին զգացում է, նա բերել էր իր ռեքվիեմը, որովհետև վեցիորդ սիմֆոնիան նվիրված է մարդու ճակատագրին, որտեղ մարդը տարապում է, պայքարում է, միայն ապարճ ասատես ու ճակատագրի դեմ, բայց վերջում մի լուսավոր ֆինալ է, որ բոլոր դեպքերում զողվում է, բայց հաղթում է, այդպես անում է, նա շատ էր սիրում այդ սիմֆոնիան, և այդ սիմֆոնիայի նոտաները տեսնում է այդ կնոջ ձերքին, վերցնում է և սկսում է երգել։ Կինը զարմանում է, որ ճիշտ է երգում, մեկ էլ նկատում է, որտեղ ինչ իթերթում, մեկը չգի բան, նոտաները ուրիշ բան է, այսիքն ոչ նոտաները չգիտեր, կին այդտեղ ապշում է, որ նա առանց նոտաներ սովորելու, այդքան ճիշտ վերարտադրում է մի ամբողջ պարտիտուրա։ Հիմա ես ուզում եմ ասել մեր սիրելի երգիչները, պարտադիր չի նոտայի մանած, նրանք պիանայի երգում են, հոգով սրտով են երգում,
Շնորհակալություն։ Խորին շնորհակալություն։